Անյան, խոսքը գնում է համալսարանի դիմացի հատվածում գտնվող ահագաձև այգու 4 զանգվածի մասին, որտեղ որ կարելի ասել տենց խառը կառուցապատված այդ հատվածը եւ առաջարկվող նախագծով առաջարկում է այգին վերականգնել, ավելի այգու տրամաբանության մեջ դնել եւ այդտեղ ես ինքս երկար տարիներ պարապել եմ թենիս, բայց իրականում ու ինձ համար այն ժամանակ միգուցե տարօրինակ չէր, բայց հիմա որ ողակաձև այգու տրամաբանությունը նայում ենք, այդտեղ թենիսի կորտերը իրականում չպետք է լինեին եւ այդ այգին պետք է լիներ այգի եւ հետեւապես բոլոր այն հատվածներում, որտեղ որ հանրային կանաչ տարածքներ են եւ այգու տարածքներ են, մենք պետք է վերադարձնենք քաղաքին, երևանցիներին եւ այս ծրագիրը հենց դրա մասին է, պետք է խնդրեմ Տիկին Երանյան հնարավորինս արագ իրականացնեք այդ աշխատանքները, մասնավորապես կառավարության որոշման նախագծի պատրաստման աշխատանքները, գործընկերների հետ ավելի արագ աշխատեք, տվյալներ արագ ստանաք, որպեսզի հնարավորություն ունենանք հենց այս տարի սկսել այդ ծրագիրը։ Շնորհակալ եմ հաջորդը։ Երևան նախագիծ ընկերությանը սկողականի